Հարգելի պարոն նախարար, սիրելի հաշակերտներ և շնորհանավարտներ, հարգելի հյուրեր, այսօրվա իրադարձությունը ինչու է այսքան կարևոր և ինչու ենք ահա այսպիսի հանդիսավոր պայմաններում իրականացնում այս մրցանակների և նվերների հանձնումը. Դրա պատճառը շատ պարզ է, որովհետև բնության մեջ չկա ավելի կարևոր բան, քան կրթությունն է։ Ինչ որ դուք տեսնում եք այստեղ և ինչի հետ առնչվում եք, այդ ամենը կապված է կրթության հետ։ Եթե չլիներ կրթությունը, չեն լինի այն աթոռները, որոնց վրա դուք նստած եք, որովհետև մարդը մինչև աթոռ պատրաստելու ընդունակությունը սովորելը անցել է կրթության ճանապարհով։ Այսինքն, կրթության արդյունքում է, որ մարդը կարողացավ ստեղծել աթոռ, ստեղծել կոշիկ, հագուստ, էլ չեմ ասում բարձրախոս, տեսախցիկներ, ինտերնետ և ի վերջո թռչել տիեզերք և ի վերջո ստեղծել բազմաթիվ գիտական և գեղարվեստական ստեղծագործություններ և ի վերջո կրթության արդյունքում է, որ մարդը հասկացավ, որ ուրիշ մարդու և ընդհանրապես մարդու իրավունքը, ուրիշ մարդու նկատմամբ հարգանքը, նրա իրավունքների հարգումը ամենակարևոր բանն է։ Այն, որ ամենակարևորը կրթությունն է, ցույց է տալիս ևս մեկ հանգամանքով։ Օրինակ ասում են, որ այսօր մարդկությունը հասել է քաղաքակրթության ամենաբարձր մակարդակին։ Այսինքն, մենք այսօրվա աշխարհը նկարագրելու համար օգտագործում ենք քաղաքակրթություն բառը։ Մենք դրանով խորհրդանշում ենք, որ մարդկությունը կրթության միջով անցնելով այսօր հասել է իր զարգացման բարձրագույն կետի։ Կրթության կարևորության արձանագրումը հատկապես կարևոր է այսօրվա Հայաստանում, նոր Հայաստանում, որովհետև ես ուզում եմ, որ մենք բոլորս արձանագրենք, թե ինչ կարևոր փոփոխություններ են տեղի ունենում Հայաստանում և ինչ է տեղի ունեցել արդեն։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել հաջողության նոր բանաձևը նոր Հայաստանում, որովհետև սովորաբար ինչպես էր ընդունված կամ ինչպես էր ընդունված ընկալել հաջողության ճանապարհը ոչ հեռավոր անցյալում, դրա համար անհրաժեշտ էր ունենալ լավ ծանոթ, դրա համար անհրաժեշտ էր ունենալ լավ բարեկամ, դրա համար անհրաժեշտ էր ունենալ լավ թիկունք, դրա համար անհրաժեշտ էր ունենալ լավ հմտություններ, որոնք կապված չեն կրթության հետ, ավելի շատ բնազդական։ Ես ուզում եմ ասել, որ նոր Հայաստանում հենց սա է փոխվել, որ ձեզնից յուրաքանչյուրի հաջողությունը կախված չէ ուրիշներից, ձեզնից յուրաքանչյուրի հաջողությունը կախված է ձեզնից, որովհետև նոր Հայաստանի, նոր կառավարության ամենակարևոր առաքելությունը այն է, որ մենք կարողանանք հնարավորությունների այս հավասար և ընդլայնված դաշտը ստեղծել, որպեսզի ձեզնից յուրաքանչյուրը, մեզնից յուրաքանչյուրը արձանագրի, որ Հայաստանի Հանրապետությունում ամեն օր հնարավորի սահմանները ընդլայնվում են և ձեզնից յուրաքանչյուրը ունի հավասար հնարավորություն այդ հնարավորությունների ընդլայնվող դաշտից օգտվելու։ Սա է ամենակարևոր արձանագրումը։ Այսօր Հայաստանում հաջողություն ունենալու համար և վաղնել է այդպես լինելու և սրանից հետո միշտ է այդպես լինելու, անհրաժեշտ է, որ մեզնից յուրաքանչյուրը, սկսած վարչապետից, ավարտած ցանկացած այլ մասնագիտության տեր կամ զբաղմունքի տեր մարդուց, արձանագրի, որ իր հաջողությունը մեծապես կախված է նրանից, թե ինչքանով է կրթությունը շարունակում իր համար լինել ամենօրյա անելիք։
Հայաստանի Հանրապետությունում եւ ցավոք սրտի շատ տեղերում զորաբար կրթություն ասելով հասկանում են, որ դա մի անելիք է, որով զբաղվում են երեխաները, պատանիները, ուսանողները լավագույն դեպքում, բայց կրթությունը 21-րդ դարի յուրաքանչյուր մարդու ամենօրյա անելիքն է։ Կրթությունը 21-րդ դարի մարդու ամենակարևոր զբաղմունքն է, եւ ես սիրում եմ ասել, որ յուրաքանչյուր մասնագիտության տեր, անձնավորություն, անհատ յուրաքանչյուր մարդ անխուսափելիորեն կորցնում է իր հնարավորությունը եւ պոտենցիալը, եթե ամեն հաջորդ օրը ավելի ինտելեկտուալ չէ, ավելի բարձր կրթական ցենս չունի, քան նախորդ օրը։ Եվ ի վերջո, կրթությունը ամենակարևոր միջոցն է սեփական առաքելությունը գտնելու։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ որևէ մարդու ծնունդ աշխարհ գալը, կամ ավելի ճիշտ, որևէ մարդ ծնվելու հետ, ծնվելու պահին ստանձնում է որոշակի առաքելություն։ Եվ այդ առաքելությունը մեր երկիրը, մեր երկիր մոլորակը ավելի լավը դարձնելն է։ Եվ միայն կրթության միջոցով, կրթության ճանապարհով անցնելով մարդը ի վերջո կարող է հասկանալ, թե որն է իր աշխարհ գալու նպատակը եւ ինչ առաքելություն ինքը կարող է իրականացնել եւ ինչ առաքելություն ինքը պետք է իրականացնի երկիր մոլորակը, սեփական հայրենիքը, սեփական միջավայրը ավելի լավը դարձնելու համար։ Այսօր մենք այս առողությունը անում ենք նման հանդիսավոր պայմաններում, որովհետև դուք բոլորդ վստահաբար շատ ամուր քայլերով եք առաջ գնում սեփական առաքելությունը գտնելու ճանապարհով, եւ դա ամենակարևորն է։ Դուք շատ վստահ քայլերով առաջ եք գնում կրթության ճանապարհով, եւ ես հույս ունեմ, որ այդ ճանապարհի հաջորդ հանգրվաններում, երբ որ ընթերցվում էր այստեղ եւ ամեն անգամ հնչում էր անուն ազգանում եւ արձանագրում էր լավագույն արդյունքը, հայտպես էր ասվում, լավագույն արդյունքը, լավագույն արդյունքը, ես հույս ունեմ, որ մեր ձեր գործունեության ընթացքում, երբ որ մենք խոսելիս լինենք Հայաստանի տնտեսության մասին, միջակետ կդնենք եւ կավելացնենք լավագույն արդյունքը, երբ որ խոսելիս լինենք Հայաստանի առողջապահության մասին, միջակետ կդնենք եւ կասենք լավագույն արդյունքը, երբ որ խոսենք Հայաստանի անվտանգության մակարդակի մասին, միջակետ կդնենք եւ կասենք լավագույն արդյունքը, երբ որ խոսենք Հայաստանում բնակչության թվի ավելացման մասին, աճի մասին, միջակետ կդնենք եւ կասենք լավագույն արդյունքը, երբ որ խոսենք Հայաստանում տեխնոլոգիաների առաջընթացի մասին, միջակետ կդնենք եւ կասենք լավագույն արդյունքը, երբ որ կխոսենք մարդու քաղաքացու երջանկության ցուցանիշների մասին, միջակետ կդնենք եւ կասենք լավագույն արդյունքը, երբ որ կխոսենք անկախ դատական համակարգի, ազատ մամուլի, ժողովրդավարության, օրինականության, մարդու իրավունքների պաշտպանության, լավագույն կառավարման մասին, օրենքի իշխանության մասին, միջակետ կդնենք եւ կասենք լավագույն արդյունքը։ Եվ ես հույս ունեմ, դուք գիտեք եւ տեսնում եք, որ ինչպես դուք եք այսօր վստահ քայլերով գնում դեպի այդ լավագույն արդյունքը, մենք բոլորս, Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը, վստահ եւ ամուր քայլերով գնում ենք միասին դեպի լավագույն արդյունքը։ Եվ ուրեմն, գեցե ազատությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցեք դուք, գեցեք մենք, գեցեն մեր երեխաները, որ ապրում են եւ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։